Բազմաթիվ անգամներ ասել ենք, որ բազմաթիվ պրոֆեսիոնալներ, ովքեր Հին Հայաստանում, այսպես ասած, հին խաղաղարներում նաև օրինակ ստիպված են եղել կուսակցական պատկանելություն ունենալ, կամ ոչ թե ստիպված են եղել, գաղափարապես օրինակ ՀՀԿ անդամ են եղել սրտանց, բայց իրենք շատ լավ պրոֆեսիոնալ են, ա եւ թաթակված չեն որևէ կոռուպցիոն գործակցություն սկանդալներում չեն եղել, պիտի շարունակեն պաշտոնավորել, ես կարծում եմ, սա մենք մի քանի անգամ ենք ասել, եւ ասել ենք նաեւ, որ այս զուտ նրա համար, որ որևէ մեկը եղել է քաղաքական, չպիտի ենթարկվի քաղաքական հալածանքների, հիշում եք Վենդետայի, հիշում եք Ադրային ջարդի բացառման մասին մեր պնդումները, այնպես որ այստեղ նորություն չկա, իսկ այն, որ կրթության նախարար, փոխնախարարը կնշանակի ՀՀԿ-ական նախկին պաշտոնյայի, կարծեմ այդպես է ասում, դա դեռ փաստ չի։ Իսկ այո, ամերաշխության ձևավորումը հիմա ՀՀԿ-ականների կտեսնեք բազմաթիվ փոխնախարների, աստծո սիրո, որոնց հարաբերական է պրոֆեսիոնալիզմի, սիրո ամերաշխության ստորակետ պրոֆեսիոնալիզմ։ Վարչապետ, հիմա ԱՆՍ-ը տիրապետում է անգլիսի ինֆորմացիայի, որը հետագա բացահայտումների առիթ կարող է դառնալ, այսինքն ուսումնասիրել եք, թե ինչ չարաշահել եւ երբ սպասենք, ինչ մոտ առաջիկա լինելու են նման բոլորներում։ Հնարավոր է, տարբեր։ Պարոն Գիրզոյան ղեկավարում կոռուպցիոն, հակա կոռուպցիոն բլոկը հաջորդ չեմ ղեկավարում, ես համակարգում եմ, որ դրանք շատ լուրջ տարբերվում են։ Նախ պաշտոնյանը ով է լինելու հայտնի սխեմաներ։ Ինչ պայման հանրապետականից։ Նախ պաշտոնյանը անունից։ Հարց եմ տալիս կամ։ Նախ պաշտոնյաների անուններ կնչեցվեն։ Գուցե։ Պարոն Գիրզոյան Կարապետյանի որտեղ վերջին բացահայտումները հատկապես նրա հետ են կապված, որտեղ ԱԱՀ-ն նշում էր, որ 1 տարի ու կես վաղա բացահայտումներ են ըստ էության այդ ընթացքում արված գործողությունների։ Այսինքն Կարեն Կարապետյանի կլինեն հին, նոր, ավելի թարմ բացահայտումներ։ Այսինքն արդեն կա տեխնացում, որը պետք է ձեր կառավարության ծրագրում նշած այդ հակակոռուպցիոն առանձին իրավապահ ուժերում առանձնացված այդ անհամեմատարի։ Չէ, այսինքն դեռ պետք է նաև։ Պանոնը պետական օգնականը եւ մամուլի խոսնակը պետք է Գիտեք, Արամ Սիմոնյանը ինձ 13 թվականից դերույս կավելի շփվանից ա մեղադրում, որ ինչ որ անձամբում գել եմ իր հետևից քաղցի իմ գրասենյակի ղեկավար եւ ամլոք հարտուար ներկային եղել այդտեղ, ներկային եղել նաեւ որպես քաղաքացիական ակտիվիստ, ես նրանց չեմ գործուղել այնտեղ, եթե ուզում եք իմանալ հակառակ ժամին, եւ եթե ուզում եք իմանալ հակառակ, ես չեմ փորձում սահմանափակել իրենց այդ գործունեությունը, բայց նաեւ խնդրում եմ եւ հորդորում եմ գիտակցել, որ ինչ որ առումով իրենց ներկայությունը խոսքը կարող է ընկալվել իբրև իմ ներկայությունը։ Պարոն Միրզոյան, հանրապետական փոխնախագահներից Կարլոս Սահակյանը քիչ առաջ լրագրողների զրույցում ասաց, որ կառավարության նոր կազմնախարանն ինչ նշանակվել են, ամեն ջանք գործադրում են, որ մի հատ կոռուպցիոն հայկական փնտրեն եւ շեղվել են իրենց հիմնական աշխատանքից, դա այդպես է։ Ոչ։ Հանրապետականի մոտ ողջարկանքով համբերձ ի նկատմամբ, որ միանգամայն սխալ տպավորություն է, եթե մենք ուզենայինք եւ շեշտադրում անենք անպայմանորեն ՀՀԿ-ական կոռուպցիոներների բացահայտելու, ես ձեզ վստահեցնում եմ, մամուլը ամեն օր նոր բացահայտում կարծարծեր, այդպիսի նպատակ մեր առջև դրված չի ՀՀԿ-ականների այսպես ասած բռնել։ Այսինքն նրանք ասում են Աշոտյանը ենթարկեց կառավարության ծրագիրը, բովանդակային որոշ հարցեր բարձրաձայնեց, կային ընդունելի դիտողություններ, նաև հուշեց, որ դա օգնություն է իրենց կողմից։ Ես նախատեսում եմ այդ մասին ելույթ ունենալ եւ թույլ տվեք այս պայմանամասները չբացահայտել։ Ինչ վերաբերում է պարոն Աշոտյանին, ապա պարոն Աշոտյանը իրեն հատուկ բացառիկ արտիստիզմով հնչեցրեց որոշ դրույթներ, որոնք գուցե չկարողացան ամբողջովին երևալ արտիստիզմի փայլի ներքո, եւ եթե ավելի սառը եւ սթափ դատողությամբ փորձենք քննարկել պարոն Աշոտյանի ասացների բովանդակային կողմը, գուցե ելույթը արժե զրկվի կտրուկ։ Պարոն Միրզոյանը, եւ իմ վերջին հարցը, Հայաստանում այս պահին քաղաքացիներ կա՞ն։ Մեր կողմից նկատի ունեք, թե նաև ձեր կողմից։ Իտեմ ես հարաբերական։ Ես չգիտեմ մարդիկ ինչպես կարող են իրենք ընկալել, ես վստահ եմ, որ մենք որևէ մեկին չենք հալածում։